Ինչ հետ կկանգնեք Ալիսա Գևորգյանի հետ։ Տիկին Գևորգյան, 44 օրյա պատերազմից հետո տեսանք, որ երկրում այդպես էլ չեն գտնվում պատասխանատուներ, և այսօր էլ կարծեք այս իրավիճակի համար պատասխանատվությունը կցվում է մեկից մյուսի վրա, սա թերևս կարելի համարել հերթական դրվագը։ Ամեն դեպքում Վահագն Խաչատուրյանն արդեն ստորագրել է կանոնակարգը, փաստաթուղթը, համատեղ ստորագրվել է նաև Ադրբեջանում։ Ինչ պետք է փոխել, ինչ է հնարավոր փոխել այս իրավիճակում։ Փոխելը չգիտեմ, բայց ես կոնկրետ այստեղ եմ ձեր նշած պատասխանատվության մասին խոսելու, որովհետև այո, ճիշտ եք, 6 տարի այս երկիրը քանդվում է, երկու հայկական պետությունների հիմքում ական են դրել, մեկը պայթեցրել, երկրորդը պայթեցնելու ճանապարհին է, և կա տպավորություն, որ այս ամբողջի հեղինակը ընդամենը մեկ մարդ է, և ամբողջությամբ պատասխանատվություն է կրում ընդամենը Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանում բազմաթիվ բարձր պաշտոններ են զբաղեցնում մարդիկ, որոնք այս մարդու ստվերի տակ փորձում են թաքնվել և թաքցնել իրենց խուսափել իրենց պատասխանատվության բաժնից։ Ես որպես այս երկրի քաղաքացի, ես այստեղ եմ, որպեսի ամրագրեմ այս նախագահ կոչված անձի իր կյանքում երկրորդ կարևորագույն դրվագը։ Առաջինը Անգլիայի թագուհու դագաղի հետ լուսանկարներ, երկրորդն էր, ցավոք պիտի ասեմ այս բառերը, բայց գուցե Հայաստանի դագաղի վավերացման տակ ստորագրած անձի այս ստորագրությունն է։ Եկել եմ ասելու, որ Վահագն Խաչատրյան, դու ևս հավասար պատասխանատվություն ես կրում Նիկոլ Փաշինյանի հետ միասին, Արցախի կորստի, հազարավոր զոհերի, Ադրբեջանում պատերազմից 4 տարի անց պահպանվող հայ ռազմագերիների և այն կործանման ճանապարհի համար, որի մեջ դրել եք Հայաստանը, իհարկե պետք է հավաքվել, իհարկե պետք է ասել, և յուրաքանչյուր պաշտոնյա, որը այս կամ այն ձևով մասնակցում է այս ամբողջ գործընթացին, անպայման պետք է դառնա հանրային պարսավանքի առարկա։